Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Սասնաց ծրեր կուսակցության անդամ Գևորգ Սաֆարյանին, բարեզես պարոն Սաֆարյան։ Դուք ավելի շատ հայտնի եք կամ չգիտեմ ճիշտ եմ ասում թե չէ, տոնածառի գործով, չէ՞։ Ինչ եղավ այդ գործը, վերջացավ։ Գործը վերջացավ ըստ էության, ես գործը շատ վաղուց ա վերջացել իրականում, ես ճանաչվել եմ մեղավոր եւ իմ մեղավորությունը ըստ էության հաստատվել է բոլոր ատյաններում եւ գործը ուղարկվել է եվրոպական դատարան։ Ես ըստ էության տրված պատիժը ամբողջությամբ կրել եմ 2 տարի, որից հետո, եթե հիշում եք, ես կալանքի մեջ էի եւ կալանքի մեջ ինձ եւս մի անգամ կալանավորեց արդեն Տաթևիկը դատավորներից, արդեն Ջերսիֆելյանի հետ գործով, որի ժամանակ ես արդեն կրել էի պատիժս, չագերտավոր պատիժը տոնածառի գործի համար։ Մենք ձեզ կարող ենք համարել Սերժ Սարգսյանի ժամանակների խղճի բանտարկյալ։ Ուզում եմ ասել, մենք կարող ենք համարել, որ ձեզ անձամբ Սերժ Սարգսյանն է պատժում։ Միանշանակ, որովհետև չկար Հայաստանում այլ որևիցե մի մարդ, ով որ իշխանություն ուներ ոստիկանության, քնչական կոմիտեի, հատուկ քնչական ծառայության, դատախազության, առաջինատյանի, երկրորդ եւ վճռաբեկ դատարանների նկատմամբ, որովհետև գործը անցել է բոլոր այս ատյաններով եւ միակ մարդը, ով որ ուներ իշխանություն այս ատյանների նկատմամբ, դա Սերժ Սարգսյանն է։ Ինչ ուներ ձեզ հետ ինքը, ինչ էր ուզում ձեզանից, ինչ էր ուզում մի… Մենք շարքային մարդիկ ենք, ես էլ, դուք էլ հավանաբար, չէ՞, այսինքն ինչ էր ուզում ձեզանից, ինչ էի կարել։ Մի քանի խնդիր կա, եթե կոնկրետ Սերժ Սարգսյանի նկատմամբ առանց գործողության անդրադառնանք, ապա մեր բողոքի ակցիաներից մեկում ես ձվեր էին ետել Բաղրամյան 26-ի ուղությամբ, ի նշան բողոքի եւ իրենց կողմից բոլոր սահմանները անցնող ստոր գործողությունների, բռնությունների, այդ ժամանակ մեր Սփյուռքահայ աջակիցների մեկի նկատմամբ բռնություններ էին գործադրվել, որոնք ունեցան հետագայում նրա վրա ծանր, ուրեմն առողջական հետևանքներ, ինչը ասում էր բոլոր սահմանները աղջկան ուղակի փողոցում բռնել եւ ծեծել նրա համար, որ նա աջակցում էր հիմնադիր խորհրդարանին, որի ընթացքում ես այդ ձվերը նետեցի Բաղրամյան 26-ի ուղությամբ, ինչը շատ մեծ աժոտաժ էր ստեղծել այդ ռեժիմի շրջաններում, որովհետև նրանց համար Բաղրամյան 26-ը սուրբ ծրփոցն էր։ Իսկ առհասարակ խնդիրը ինչու՞մ էր։ Անհրաժեշտ էր իմ քաղաքացիական եւ քաղաքական ակտիվությունը կանխել, սրա հետ մեկտեղ… Բայց շատ ավելի լուր, ավելի շատ ավելի հայհոյողներ կային, դուք, չգիտեմ, դուք հայհոյում եք թե չէ, ես շատ չեմ հետևել, չեմ կարծում, որ դուք հայհոյում եք, բայց կային մարդիկ, որոնք ամեն առավոտ ցիրիկու Սերժ Սարգսյանին ինչ ասես չէին ասում, ինչու հենց դուք։ Մի քանի հիմքով։ Առաջինը կանխելու իմ քաղաքական եւ քաղաքացիական ակտիվությունը, երկրորդը ճնշում գործադրելու հիմնադիր խորհրդարանի նկատմամբ, որի անդամ հանդիսանում եմ ես, եւ երրորդը ճնշում գործադրելու եւ վախեցնելու հանրությանը եւ մանավանդ հանրության երիտասարդական սեգմենտին, այսինքն ձերբակալում են ակտիվ երիտասարդի, վախացնելով մյուս երիտասարդներին, որովհետեւ եթե հիշում եք, այդ դա ժամանակահատված էր, դա Մաշտոցի պուրակի պայքարից հետո էր, հա, այսինքն Հայաստանում տեղի էին ունենում հենց երիտասարդական գործողությունների եւ ֆորմատներ գնալով լայնանում եւ բնույթներ մեծանում եւ իհարկե զանգվածային էին, հիշենք դեմեմ շարժումը, Էլեկտրիկ Երևանը, եւ ռեժիմը խնդիր ուներ երիտասարդներից որևիցե մեկին ճնշելու, այսինքն օրինակ բանտարկելու եւ վախեցնելու մյուսներին, այսինքն ահաբեկելու հանրությանը, հանրության մանավանդ երիտասարդության սեգմենտին, որ եթե դուք շարունակեք, ձեզ սպասվում է նման ճակատագիր։ Շատ լավ, ես հիմա ձեզ մի քանի տհաճ հարցեր կտամ։ Դուք Սասնաց ծռերի ապստամբական գործողության մասին, ես իդեպ ասեմ, ես հատուկ եմ այս տերմինն օգտագործում, ես բազմաթիվ իհարկե դա քննադատությունների ենք մենք լրագրողներս արժանացել, բայց ես առաջի օրվանից, երբ որ սկսվեց գնդի գրավումը, ես օգտագործել եմ Սասնաց ծռեր ապստամբների խումբ եւ միջև հիմա էլ օգտագործում եմ, համարելով, որ լրագրողներս պետք է ինչ որ ձեր չեզոքությունը պահենք։ Դուք Սասնաց ծռեր գործողության մասին որտեղ եք իմացել։ Ինչպես գիտեք, այդ ժամանակ ես բանդում էի։ Գիտեմ։ Եվ իմացել եմ դրա մասին։ Այսինքն պլանավորման մասին որևէ տեղեկացվածություն դուք չեք ունեցել։ Դե կարծում եմ բանդում դա այնքան էլ ռեալ չէր։ Ինքան էլ ռեալ չէ, շատ լավ։ Տեսեք, Սասնաց ծռերի մասին տարբեր են տեսակետները։ Դուք գիտեք, որ, եւ նույնիսկ ես վերջերս կարդացի,
ձեր մի արձագանքը Facebook-ում մի այլ օկտատիրոջ գրառման, որտեղ նա ձեզ անվանել էր ահաբեկիչներ, եւ գիտեք, որ տարածված է նաեւ այս կարծիքը, որ սասնածրերը ահաբեկչական խմբավորում է, եւ ասում է, որ ինչու՞ չպիտի սասնածրերը լինեն մեկուսարանում, չէ՞ որ նրանք իրականացրել են ահաբեկչություն, եւ ավելին, 3 մարդ է զոհվել, 3 ընտանիք է զրկվել, չգիտեմ, 3 լույս է մարել, խնդրեմ։ Մի քիչ երկար պիտի պատասխանեմ, մասը ծավալուն է։ Նախ առաջինը ահաբեկչություն հասկացությունը, ինչի մասին է խոսքը առասարակ։ Բառը արդեն հուշում է ահաբեկչություն, այսինքն սա այն դեպքն է, երբ որ ահի, վախի միջոցով հանրությանը հարկադրվում է որոշակի գործողություններ կամ անգործություն։ Իսկ սկզբանը նշենք, որ սասնածրեր խմբավորումը հանրությանը որևիցե բան չի հարկադրել, այն էլ ահի միջոցով։ Երկրորդը ակնհայտ է, որ հանրությունը ահի մեջ չի, եւ հանրության մի զանգված, զգալի զանգված, տասնյակ հազարավոր մարդ։ Ձեզ պաշտպանում էին։ Դուրս եկան փողոց, ոչ միայն պաշտպանում էին շատ-շատերը իրենց տանը, այլ մարդիկ դուրս եկան փողոց։ Այդ ցույցերը ես լուսաբանել եմ, շատ լավ գիտեմ, այո։ Եվ հրապարակայնորեն հայտնեցին, որ մենք սասնածոր ենք, այսինքն մենք աջակցում ենք այդ մարդ։ Այսինքն որովհետեւ ահաբեկման խնդիր չկա։ Երկրորդը, երբ որ նայում ենք, իսկ ովքեր էին հանրությունը, հանրությանը վախի միջոցով հարկադրում գործողություն կամ անգործություն։ Սա Սերժիկ Սաշկական իշխանությունն էր, որը բռնություններով եկել էր մարտի 1-ով, սպանություններով եկել էր իշխանության եւ շարունակում էր այս ահաբեկումը, եւ այս ահաբեկչական գործողությունների առանցքում էր գտնվում ոստիկանություն կոչեցյալ այդ գենիչերիների խումբը։ Զորնակ, երբ որ մի հերավոր գյուղից մի ուսանող, որը սովորում էր Երևանում, մասնակցում էր ինչ-որ ընդդիմադիր ակցիայի, ոստիկանություն կոչեցյալ այդ ահաբեկչական կառույցը անհապաղ ֆիքսում էր, թե այդ երիտասարդն ով է, եւ երեկոյան տեղի ենիչերիները այցելում էին նրա ծնողներին, արդեն մեզ համար հայտնի դարձած ֆրազով՝ «Տղուտ կասես, էլ ընդեղ չտենանք, թե չէ իր համար վատ կլինի»։ Եվ եթե այս ահաբեկումը չեր անցնում, այդ նման մարդկանց համար վատ էր լինում, ասենք օրինակ տոնածար տեղադրելու համար դատում էին։ Այսինքն Սերժիկ Սաշկական ռեժիմն էր, որ ահի միջոցով ահաբեկելով հանրությանը իր իշխանությունը պահում էր։ Իսկ ահաբեկիչների դեմ գործողությունը չի կարող լինել ահաբեկչություն, այլ դա հակա ահաբեկ։ Իդեպ այդ տերմինը օգտագործել է առաջին անգամ Ռաֆի Հովանեսյանը։ Ես իրենից լսեցի եւ շատ զարմանալի էր, որ ասեց սա հակա ահաբեկչական գործողությունը հենց այդ օրերին։ Այո։ Չմոռանաք, հենց ՊՊՑ գունդը ինչերի էր մասնակցում մարտի 1, առասարակ ոստիկանությունը, հա, Բերձորի ջարդ, ջրցաններ, մաճանշումներ, մարդկանց գլխին գործ սարքել, որոնցից մեկը նաեւ ես էի։ Դա ես հասկանում եմ, բայց ես կոնկրետ հարց եմ տալիս։ 3 մարտի մյուս, այո, 3 մարտ է մահացել։ Հիմա հարցը 3 բաղադրիչ ուներ հերթով։ Այո, խնդրեմ։ Երկրորդը, ինչի՞ չպիտի ուրեմն պատժվեն սասնածրերը։ Որովհետև այ հիմա մենք ինչով ենք այստեղ զբաղված։ Մենք իրացնում ենք մեր ազատ արտահայտման իրավունքը եւ ազատ խոսում ենք։ Սա կարող է ինչ-որ մեկին դուր չգալ։ Սա կարող է ինչ-որ մեկը համարել, որ պետք չի, որ մարդիկ ազատ խոսեն։ Կարող են լինել հազարավոր կարծիքներ, դա այդ մարդկանց կարծիքն է։ Սակայն, եթե մենք ունենք այդ իրավունքը, մենք պիտի ազատորեն կարողանանք այդ իրավունքը իրացնել։ Ապստամբությունը դա նույնպես իրավունք է։ Իրավունք է, որը սահմանված է եւ միջազգային փաստաթղթերով, մասնավորապես մարդու իրավունքների համընդհանուր ճակագրով, եւ այնպիսի իրավական պետությունների սահմանադրա իրավական փաստաթղթերով, ինչպիսին ԱՄՆ-ն է, Գերմանիան է, կամ իրավունքի եւ ժողովրդավարության վերածնդի օրան հանդիսացող Ֆրանսիան։ Բաստիլի գրավում, օրինակ։ Իհարկե, Բաստիլի գրավումը, իդեպ պիտի մենք ասենք, որ ֆրանսիական հեղափոխության ժամանակ ոչ թե 3 մարդ է զոհվել, այլ 100 հազարավոր մարդիկ են զոհվել, Ֆրանսիայի բնակչության մի զգալի մասն է զոհվել։ Իհարկե, հեղափոխությունը հաղթանակել է։ Եթե հեղափոխությունը պարտվեր այդ մարդիկ փդելու էին բամբերը։ Իդեպ ֆրանսիական հեղափոխության հաղթանակը ինքը եղել է փուլերով, այսինքն եղել է հաղթանակ, պարտություն, նորից հաղթանակ։ Եվ այսօր արդեն պատմությանն նայելով ֆրանսիացիները Բաստիլի գրավումը փառաբանում են այն Բաստիլի, որտեղ պատիտակ կանգնացրեցին որոշ մարդկանց եւ գնդակահարեցին։ Այսպիսի հեղափոխության ուրեմն գործողություններ բազմաթիվ են՝ կուբական հեղափոխություն, ֆրանսիական հեղափոխություն եւ այլն։ Բայց ես այլ բանի եմ անդրադառնում։ Եթե մարդիկ իրավունք ունեն, իսկ մարդիկ իրավունք ունեն ապստամբելու բռնատիրության դեմ, մարդը իր իրավունքներից օգտվելու համար չի կարող պատժվել։ Ինչ վերաբերվում է զոհերին, արդեն խոսեցինք, որ զինյալ ապստամբությունների ժամանակ բազմաթիվ երկրներում, Ֆրանսիա, Կուբա, այլ պետություններում եղել են զոհեր։ Զորնակ երկրորդ համաշխարհային տարիներին
Գերմանիայի օրինական իշխանության Հիտլերի դեմ կազմակերպվեց մահապորձ, որի ընթացքում Հիտլերը չզոհվեց, բայց զոհվեցին, եթե չեմ սխալվում, 4 այլ սպաներ։ Իհարկե այդ ժամանակահատվածում այդ տոտալիտար պետությունում դատվեց այն մարդը, որ մահապատժի ենթարկվեց, ով կազմակերպել էր դա, սակայն հետագայում, երբ որ Գերմանիան վերածվեց իրավական պետության, այդ մարդիկ ոչ միայն արդարացվեցին, այլ փառաբանվում են Գերմանիայի ամենաբարձր ուրեմն իշխանության կողմից։ Կամ մեզ համար շատ հարազատ մի թեմա, Ֆրանսիայի դիմադրական շարժման մեջ Միսակ Մանուշյանը եւ իր խումբը ինչ էին անում։ Նրանք գնդակահարում էին ոչ միայն ուրեմն գերմանական զինվորներին, այլ նաեւ Ֆրանսիայի օրինական իշխանության ներկայացուցիչներին, եւ այսօր Միսակ Մանուշյանը հանդիսանում է Ֆրանսիայի հերոս, պատվո լեգիոնի իշխանությունակի։ Այսինքն իրավական աշխարհը, հորդավարական աշխարհը փառաբանում է այն մարդկանց, ովքեր որ ապստամբել են բռնատիրության դեմ եւ ուղղակի անհեթեթ է իրավական պետությունում իրենց իրավունքից օգտված ապստամբին բռնատիրության դեմ ապստամբած մարդուն դատել։ Այնուամենայնիվ մարդիկ, որոնք կորցրել են իրենց ծնողները, 3 ընտան։ Այո, անդրադառնամ։ Եվ գիտեք ինչու եմ ես շատ կարևորում։ Ես մարդուն ես շատ եմ կարևորում։ Իմ համար մարդը շատ կարևոր է։ Հայրենիքը կարևոր է, բայց հայրենիքը կազմված է մարդկանցից, եւ այդ զոհերը կարող են լինել ես, դուք, մյուսները։ Միանշանակ, բայց նայեք, ոչ ես, ոչ դուք, ոչ շատ շատերը իրենց կամքով, սա շատ կարևոր է, իրենց կամքով։ Եթե օրինակ մեր զինվորները որոշ դեպքերում հարկադրված զրկում են կյանքից ադրբեջանցի զինվորներին, որոնք նույնպես մարդիկ են եւ շատ շատերը ուղղակի անմեղ մարդիկ են, որոնց ուղղակի 18 տարին լրացել է, վզներից բերել, կանգնացրել են ուրեմն սահմանում, ասում են գրակի։ Սակայն ոստիկանները, նրանք իրենց կամքով անցել են ծառայության, հայ ժողովրդին կեղեքող, թալանող, մարդկանց իրավունքները պետական կառույց է դա։ Պետական չէ, սա է խնդիրը։ Պետական կառույց է իրավապահ մարմինը, ոստիկանությունը։ Մենք այդպիսին չենք ունեցել։ Չե կարծում, որ անգամ այս ձերես բացատրության ժամանակ ես չավարտեցի։ Այո, դուք կավարտեք, հիմա սա կասեմ, խնդրեմ, ներողություն եմ խնդրում, դուք վիրավորում եք այդ սպանված սպանված ոստիկանների ընտանիքի անդամներին։ Մենք պիտի վերջիվերջո սովորենք իրականություններին նայել սթափ, եւ նաեւ ընտանիքի անդամները պիտի նայեն սթափ։ Գոյություն է ունեցել Հայաստանում ավտորիտար ռեժիմ, որը կեղեքել է հայ ժողովրդին, իսկ ոստիկանությունը եղել է այդ կեղեքիչ ռեժիմի անբաժանելի մասը, եւ այդ կեղեքիչ ռեժիմի մահակը հայ ժողովրդի գլխին։ Սա է փաստը։ Սա լավ փաստ է, սա վատ փաստ է, սա գեղեցիկ է, թե տգեղ, սա վիրավորական է, թե ոչ, սա փաստ է։ Եվ մարդիկ իրենց կամքով, սա շատ կարևոր է, նրանց ոչ մեկ չի ստիպել գնալ Ենիչերազորքում ծառայել, իրենց կամքով անցել են ծառայության, հայ ժողովրդին կեղեքող, մարտի մեկ անող, ջրցաններ անող, էլեկտրիկ Երևան ցրող այդ ռեժիմի մահակում ծառայել։ Հիմա էլ է նույն այդպես այդ նույն բանը։ Հիմա էլ է բնորոշումը դարձնեմ։ Իհարկե անգամ այդ պարագայում ցավալի է մարդկային կորուստը, անգամ այդ պարագայում։ Բայց մարդիկ պիտի հասկանան, որ եթե արկա է բռնատիրություն, եւ եթե բռնատիրության դեմ ապստամբություն է իրականացվում, ապա բռնատիրության զինվորը, բռնության զինվորը կարող է եւ զոհվել։ Եվ պիտի ասենք, որ տղաները ամեն բան արել են, որ ոչ մեկ չզոհվի, ցավոք սրտի մի հոգի, մի ոստիկան, մեկ թե երեք, ոչ մեկ ոստիկան շարունակաբար կրակել է տղաների վրա, մինչև այն պահը, որ սմբատը վիրավորվել է։ Անգամ այստեղ մենք մի քիչ աբսուրդի ժանրից է, երբ որ քո վրա կրակում են, եւ դու այնքան մարդասեր ես, որ քո վրա կրակողին չես պատասխանում, մինչև որ սմբատը վիրավորվել է եւ արդեն խնդիր կար, որ սմբատը կարող էր զոհվել, եւ միայն այդ դեպքում պատասխան կրակ է բացվել։ Մյուս երկու ոստիկանները, ուրեմն ոստիկաններից մեկը, ով որ ունեցել է վիրավորում թևի շրջանից, տղաներն բաց են թողել, իր ոտքով քայլելով հեռացել է այդ տարածքից, գնացել է ուրեմն հիվանդանոց, եւ մեկ ամիս հետո շատ գաղտնի պայմաններում, կարելի ասել, այդ մարդը մահացել է։ Մյուս ոստիկանը, որը մահացել է ուրեմն գնդի տարածքից դուրս, և ռեժիմը մեղադրեց Սմբատ Բարսեղյանին, թե իբրև թե Սմբատը տանիքից դիպուկահար։ Հիշում եք, որ այդ նկարը, եւ միանգամից հանրությունը արձագանքեց, որ այդ նկարը կեղծ է,
այդ նկարը սարքած եմ հիշում եւ ավելին դակ դրեց այո ոչ միայն կասկածի դակ դրեց ավելին դա հաստատվել է հենց սերժիկ սաշիկական ռեժիմի քննությամբ այդ նկարը չի դրված որպես ապացույց եւ երբ որ նկարի մասին բարձրաձայնվեց դատարանում դատախազը վրդովեց թե այդ ինչ նկարի մասին է խոսքը նման բան քրեական գործում չկա եւ քնչական մարմինը չի հետաքննել թե օրինակ եթե այդպիսի նկար չկա ոստիկանությունը ինչի էր սարքել այդ նկարը եւ տարածում Տեփանոսյանի զոհված ոստիկանի հայրը ինքը մասնակցել է քնչական գործողություններին եւ ինքը ցուցմունք տվեց առայն որ երբ որ ասաց ես գնացի այնտեղ որտեղ փորձագետը եկավ եւ ոստիկանները որոնք եղել են Տեփանոսյանի այդ նույն մեքենայում ցույց տվեցին մեքենայի տեղը փորձագետը նայեց եւ ասաց որ այս տարածքից տանիքը բապազագնդի տանիքը չի երևում։ Եվ ասում են նրանք շարժվեցին, կանգնեցին այն տարածքում, որտեղից որ երևում է եւ փորձագետը այնտեղ սկսեց կատարել գործողություններ։ Սա ասում է զոհված ոստիկանի հայրը, ով որ անձամբ ներկայ է եղել փորձագնությանը։ Այսինքն այլևս ակնհայտ է, որ այս ոստիկաներին սպանել է սերժիկ սաշկական ռեժիմը։ Ինչպես հիշում ենք մարտի 1-ին, նույնպես մեկ ոստիկանի դրա համար չպետք է դրա համար պետք է ինչպես դուք եք պնդում, ձեր կուսակցությունն է պնդում, անհապաղ պետք է նրան ազատել։ Ում այն մարդկանց, որոնք հիմա այն մարդիկ, ովքեր օգտվել են իրենց ապստամբության իրավունքից, անպարտ են օրենքի առաջ, քանի որ իրավունքը գերակա է օրենքից։ Այսինքն իրավունքը իրացնող մարդը աբսուրդ է, որ առասարակ նրա նկատմամբ քրեական գործ արուցվի։ Դա նույն բանն է, որ մենք մեր ազատ արտահայտման իրավունքի համար հետապնդվենք քրեորեն։ Դատախազը բավականին մեծ ժամանակ է, չէ՞ ուզում։ Դատախազի ուրեմն այդ պահանջած պատժամիջոցները ցույց տվեցին, որ ըստ էության նախ առաջինը մեր երկրում համակարգային փոփոխություններ տեղի չեն ունեցել, որովհետև ինչպես մենք պատմական օրինակները բերեցինք, երբ որ համակարգային փոփոխություն է տեղի ունեցել, միսակ մանշան դարձել է ազգային հերոս, կամ Գերմանիայում ուրեմն Հիտլերի դեմ կատարած մահափորձը իրականացնողները դարձել են ազգային հերոս, բայց մեր իրականության մեջ մարդիկ, ովքեր ապստամբել են բռնատիրության դեմ, չակերտավոր հեղափոխությունից հետո ոչ միայն մնացել են ամբաստանյալի կարգավիճակում, այլ նրանց նկատմամբ վարույթը վարվում է այն նյութերի հիման վրա, որը ուրեմն հավաքել է Սերժ Սարգսյանի ժամանակ հատուկ քնչական ծառայությունը, այն հատուկ քնչական ծառայությունը, որը կեղծել էր մարտի 1-ի գործը։ Եվ ոչ միայն վարույթը շարունակվեց, անգամ վարույթը չհետ չուղարկվեց քնչական մարմին, որպեսզի գոնե ճշտվեր, թե երկու ոստիկաններին ովքեր են սպանել։ Նաև դատարանում դատախազությունը ներկայացնում է տեսանյութեր, որոնք ակնհայտորեն կրճատված են, մոնտաժարված։ Եվ անգամ հարց չբարձացվեց, բայց մնացած ուրեմն մոնտաժված մասը ուր է։ Եվ սա ևս մի անգամ ապացուցում է, որ Սասնածռեր խմբավորման գործողության հետ կապված ըստ էության ներկա եւ նախկին իշխանությունները համագործակցում։ Շատ լավ։ Դուք որպես Սասնածռեր կուսակցության անդամ, վարչության անդամ, դուք դիսկոմֆորտ զգում եք, որ հասարակության մի մասը այնուամենայնիվ ասում է, որ սրանք ահաբեկչական խմբավորում է, թե ոչ, թե չի ազդում ձեր վրա այս, որտեղ այս բնորոշումը կա ոչ միայն Սերժ Սարգսյանի բազմաթիվ կողմնակիցների մոտ, ես գիտեմ շատ մարդիկ, ով լիբերալ հայացքներով, ազատամիտ, եվրոպական, որոնք նույնպես եւ Facebook-ում ամեն օր հանդիպում են մարդկանց, գրում են, որ դուք ահաբեկիչներ եք։ Ես ուզում եմ հենց դրան անդրադառնալ։ Ըստ էության, այդ սակավաթիվ մարդիկ բաժանվում են երկու մասի։ Մեկը, դուք նշեցիք արդեն, դրանք Սերժ Սարգսյանի ռեժիմի անդամներն են եւ պարզ է, ապստամբությունը իրենց դեմ է եղել եւ իրենք պիտի կողմ լինեն պատժին։ Մյուս մասին ես համարում եմ մոլորիալներ, մարդիկ, ովքեր որ տեղյակ չեն ինչ բանի ապստամբության իրավունք։ Այո, դուք ասացիք մարդիկ, ովքեր եվրոպական արժեքների են հարում, եվրոպական արժեքները եւ առհասարակ հետագայում համամարտկային դարձած արժեքները՝ հանրապետություն, ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, հավասարություն, այս ամենը ձևավորվել է կամ վերածնվել է ըստ էության ֆրանսիական հեղափոխության ընթացքում, որին ընթացքում հազարավոր մարդիկ են մահացել։ Այսօր օրինակ նույն եվրոպայում գոյություն ունի Իսպանիա, եթե մենք նայենք տասնամյակներ առաջ, թե ինչ վիճակում էր Իսպանիան, այնտեղ տոտալիտար պետություն, Ֆրանկոյի ռեժիմ։ Իհարկե, եւ Ֆրանկոյի դեմ ապստամբած, իդեպ ապստամբությունը պարտված, Ֆրանկոյի դեմ բարձրացած ապստամբությունը ճնշվեց բռնությամբ,
բայց այդ ընթացքում զոհվեցին հազարավոր մարդիկ, բայց նաև այդ process-ի արդյունքում է, որ այսօր Իսպանիան ժողովրդավարական երկիր է։ Հակառակ դեպքում այդ ռեժիմը կտևեր հավեր։ Եվ առհասարակ մենք պիտի հասկանանք, եթե չկա ընդդիմություն ավտորիտարիզմի դեմ, եթե չկա պայքար ավտորիտարիզմի դեմ, ապա այդ ավտորիտարիզմը հավերժ է։ Դուք համարում եք հանրության մեջ տարածված այն կարծիքի հետ, որ Թավշյա հեղափոխության շահառուներից մեկը հենց Սասնա ծռերն են, այլապես եթե Սերժ Սարգսյանը մնար, ուրեմն ծռերի մի մաս ուղակի բանտերում կմնար երկար տարիներ, թե համաձայն չեք։ Նայեք, ես հիշեցնեմ ձեզ Նիկոլ Փաշինյանի մի ելույթ հենց ուրեմն Սասնա ծռերի գործողության ընթացքում, որտեղ նա ասաց, որ Սասնա ծռերի գործողությունից հետո Հայաստանում մնաց, այսինքն Սասնա ծռերը իրենց գործողությամբ Հայաստանում թողեցին մեկ հարց. Սերժ Սարգսյանը երբ պիտի հեռացվի իշխանությունից։ Այսինքն Սասնա ծռերի գործողությունից հետո այլևս չկար հարց Սերժ Սարգսյանը, պետք է հեռանա թե ոչ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը օգտվեց տվյալ դեպքում, այո։ Ոչ միայն ձեր այստեղ ինչ-որ անձերի օգտվելու խնդիր կա։ Սասնա ծռերի գործողությունից հետո այլևս քննարկման առարկա չէր։ Սերժ Սարգսյանը եւ իր ռեժիմը դարձել էին քաղաքական դիակ։ Եվ ընդհանրապես ժամանակի խնդիր էր, հիմա կգար Նիկոլ Փաշինյանը այդ ալիքի վրա, թե կգար մի այլ մարդ, ժամանակի խնդիր էր, որ Սերժ Սարգսյանի ռեժիմը տապալվելու է։ Այսինքն ըստ էության այդ ռեժիմը տապալեց Սասնա ծռեր խմբավորումը իր գործողությամբ։ Ինչի նաև քաղաքական հետևանքներին, եթե մենք անդրադառնանք, արդեն հայտնի է, որ այդ օրերին Սերժ Սարգսյանը գտնվում էր Արցախում եւ տեղի այդ կառավարիչներին տարածքային զիջումների մասին էր պատմում։ Պատմում էր, որ պիտի Հայաստանը տարածքային զիջումների գնա։ Գրվել է այդ մասին, բայց վստահ չեմ, որ գրվել է, խոսվել է եւ նաեւ 18 թվականից հետո մարդիկ հրապարակային դրա մասին ասացին, եւ եթե հենց նույն օրը, երբ որ Սասնա ծռերը մտան, ուրեմն ՊՑ գունդ, ինչպես նաեւ ասեմ, որ հետագայում հենց ադրբեջանական կողմից ադրբեջանի դեսպանը Ռուսաստանում հայտարարեց, որ այո, մենք պայմանավորվել էինք արդեն, որ Հայաստանը պիտի տարածքներ զիջի, հետո Հայաստանը եկավ ասեց, որ մենք ՊՊԿ-ը բայց կարծում եմ սա կարող է ուղղակի սադրանք լինել, եկեք չհղում չանենք ադրբեջանցի։ Նաև Բրայզան իր հարցազրույցներից մեկում ասաց, որ այո, այդպիսի պայմանավորվածություններ կային, հետագայում ասացին, որ մենք այս ժամանակահատվածում չենք կարող, որովհետև գրաված է ՊՊԿ-ի գունդը։ Եվ ՊՊԿ-ի գունդը գրավելուց հետո պահանջներից, առանցքային պահանջներից մեկը դա հայտարարություններ առ այն, որ տարածքներ չեն զիջվելու Արցախում։ Այսինքն կանխվեց Արցախում տարածքներ զիջելը, եւ մենք պիտի հասկանանք, որ Արցախում տարածքներ զիջելը հենց այնպես հնարավոր չէր։ Դա մի նոր պայմանավորված ապրիլյան պատերազմ պիտի լիներ, որի ընթացքում եթե մենք 800 հեկտարի համար տվել ենք 1100 զոհ, 100-ից ավել զոհ, ապա 5 շրջանները առնվազն տալու համար լինելին հազարավոր զոհեր։ Ինչպես նաեւ հենց ինքը Նիկոլ Սերժ Սարգսյանը հրապարակային հայտարարեց ռուսական ԶԼՄ-ին տված հարցազրույցում, որ ինքը գնում է բանակցությունների պատրաստական լինելով 7 շրջաններ հանձնելու։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ուղղակի հիշեցնեմ, եւ սա իմ կարծիքը թող հնչի որպես ամփոփիչ խոսք, ես համարում եմ, որ Հայաստանի բոլոր առաջնորդները պատրաստ չեն եղել հող վերադարձնել Ադրբեջանին, նրանք անընդհատ ինչ որ ձևերով փորձել են ձգձգեն, որպեսի հող չվերադարձնեն։ Սա իմ անձնական կարծիքն է, կարող է համաձայն չլինել։ Փաստորեն մենք հասել էինք մի կետի, որ նրանք այլևս չէին կարողանում ձգձգել կամ չէին ուզում։ Դա էլ թող լինի ձեր կարծիքը։ Իհարկե։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ Civilnet-ի տարօրինակ զրույցում էի Սասնա ծռեր կուսակցության անդամ Գևորգ Սաֆարյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։